ԱՄՆ-ի մշակատեղերի ստեղծման աճը կտրուկ դանդաղել է օգոստոս ամսին, ավելելով միայն 142,000 աշխատատեղ, ինչը շատ ավելի նվազ ցուցանիշ է, քան կանխատեսվում էր։ Սակայն ֆինանսական շուկայի վրա դա չի ազդել։ Աշխատանք փնտրողների համար օգոստոսը լավ ամիս չէր։ Այդ ամիս հունիսի համեմատ 28,000-ով ավելի պակաս աշխատատեղ էր ստեղծվել, սակայն ինչպես է այս ամենին արձագանքել ֆինանսական շուկան։ Գզնական հիաստապությանը հետևեց արժեթղթերի վերադարձը դրական տարածություն, և չնայած ավելի քիչ աշխատատեղերի ստեղծմանը, վելուծաբաններից շատերը հակված են դրական կանխատեսումներին։ Bankrate.com-ի բյուրոյի ղեկավար Մարկ Քամրիկը հավատացած է, որ դա սեզոնային երևույթ է։ «Մենք բազմաթիվ այլ տվյալներ ունենք, որոնք ցուցադրում են վերականգնումող տնտեսության հետագա զարգացում», ասում է նա։ Սակայն նորաստեղծ աշխատատեղերի նվազումը կարող է պատճառ տալ կենտրոնական բանկային համակարգին կասեցնելու որոշ գործընթացներ։ Wells Fargo-ի գլխավոր տնտեսագետ Ջոն Սիլվիան համոզված է, որ դաշնային պաուստը քիչ ժամանական է, որ բարձրացնի տոկոսադրույքները։ Տոկոսադրույքի բարձրացումը շատ արագ կարող է կասեցնել տնտեսական վերականգնումը ճգնաժամից։ AICPA-ի նախագահ Վալերի Ռեյնին կարծում է, որ զարգացման միտումը կարող է փոխվել, եթե գործարքների արժեքը չափազանց արագ բարձրանա։ Եթե կապիտալի արժեքը բարձրանում է, ապա դա ազդում է մարդկանց ներդնելու ցանկության տրամադրվածության վրա, և իրենք դառնում են ավելի զգուշավոր, ասում է նա։ Սեզոնային վայրի վերումներ առկա են թե ոչ, այնուամենայնիվ ԱՄՆ գործազրկության ցուցանիշը 1/10%-ով անկում է ապրել, կանգնելով 61%-ի ցուցանիշին, հավանաբար քանի որ ավելի քիչ մարդիկ են աշխատանք փնտրում։ Իրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։